Ազգային ժողովի պատգամավորներ ՀՀԿ-ական Վարդան Այվազյանն ու ժառանգությունից Թևան Պողոսյանն այսօր բանավիճել են հետընտրական զարգացումների շուրջ։ Վարդան Այվազյանը համոզված է, նախագահի ասուլիսը շատ հարցերի պատասխաններ է տվել, բայց իշխանությունը չի պատրաստվում ընդառաջ գնալ Ռաֆի Հովանեսյանին, քանի դեռ նրա պահանջները հստակեցված չեն։ Ըստ Թևան Պողոսյանի հստակ պահանջներ կհնչեն ուրբաթ օրը հրավիրած հանրահավաքի ժամանակ։ Վերակազմել արդարություն պահանջը, որ հնչեցնում է հացադուլի մեջ գտնվող Ռաֆի Հովանեսյանը, Վարդան Այվազյանի համար հասկանալի չէ։ Մինչդեռ Թևան Պողոսյանը հավատացած է, ամեն ինչ դեռ կորած չէ եւ բանակցելու ուղիներ կարելի է գտնել։ Ձեր տեխնազուն համոզված է, որ ինքն տրվել է։ Ճհարց։ Վերջի չէ, որ դու կորած ես, մենք որ ընդունում ենք ձեր 560,000-530,000-ը, այդ դուք բարի եղեք 1,860,000 ընդունել։ Ասում եք եկեք հանրահավաքի, գնանք հանրահավաքի ժամանակ, կիմանանք ինչ պետք անենք։ Հիմա դուք ո՞նց եք պատկերացնում, բանակցային գործընթացը հանրահավաքի մեջտեղ է նստում, ժողովուրդ ուռա է գոռում։ Եթե մենք կարողանանք այդպիսի մի իրավիճակ ձևավորենք, որտեղ հնարավորություն լինի երկու անձերին, երկու նախկին տեխնացուներին նորից նստել բանակցությունների սեղանի շուրջ ձևավորելու նորմալ օրակարգ եւ փորձել իրայդ գտնել, վստահ եմ անպայման բանակցությունները կունենան իրենց պատուգը։